Բարև ձեզ արգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսօր իմ հյուրն է հայրենի կուսակցության անդամ Արսեն Բաբայանը, բարև ձեզ Բաբայան։ Դուք մարզային այցելություններ եք իրականացնում, նախ ճշտում, սա նախընտրական քարոզարշավի իմաստն է, թե ուղղակի այցելում եք մարզեր գույքագրելու խնդիրները համայնքների։ Սա այցելում ենք մարզեր, որպեսզի գույքագրենք խնդիրները, եթե հիշում եք հանրապետական եւ հայրենի կուսակցությունների հուշագրի ստորագրման ժամանակ Արթուր Վանեցյանն իր ելույթում նշեց, որ պետք է տուն առ տուն գնալ յուրաքանչյուր հատկապես մարզերի բնակիչների դռները եւ որպեսզի կարողանանք իմանանք, թե ինչ իրավիճակ է տիրում Հայաստանի Հանրապետության մարզերի բնակիչների մոտ։ Սա այդ շրջանակներում գիտենք, կարող ենք եւ կանենք շրջանակներում, խորագրի շրջանակներում այցելություններ էր, հավաքագրում էինք խնդիրները, միասին քննարկում էինք դրանց լուծման հնարավոր տարբերակները, որպեսզի նաև վերջնական արդյունքում ունենանք մեր նախընտրական ծրագիրը։ Տարածվող տեսանյութերում մարզերի բնակիչները շատ ջերմ են ընդունում գեներալ Վանեցյանը, դա իրականում այդպես է, թե մոնտաժում եք միայն ջերմ ընդունելություններն եք դնում։ Եթե ջերմ չընդունեն, չեն կարող մոնտաժել։ Այսինքն, եթե ջերմ չեն ընդունում, ինչքան էլ մոնտաժես, ոչ ջերմ ընդունելությունը չես կարող ստանալ ջերմ ընդունելություն։ Եղել են դեպքեր, այո, որ որոշ տեղերում ամենևին ուրախ չէին մեզ տեսնել, կամ որոշ մարդիկ ուրախ չէին մեզ տեսնել, որովհետև նրանք ընտրում են այս իշխանությունը։ Թե ինչի են ընտրում այս իշխանությունը, երևի իրենց գլխում ունեն դրա պատասխանը։ Բայց մեծամասնությունը, անհամեմատ մեծամասնությունը մեզ ընդունում էր գրկաբաց, մեզ հյուրասիրում էր, մեզ հետ քննարկում էր, խնդիրներն էին ներկայացնում, դրա հնարավոր լուծումների տարբերակներն էին իրենք առաջարկում, այսինքն այդ կոնտակտը շատ լավ ստացվել է։ Ինչ են ասում Արթուր Վանեցյանին մարզի բնակիչները։ Ասում են օրինակ ինչ է հանրապետական հետ դաշինք կնքել։ Այս հարցը շատ տանջված հարց է, բայց մարզերում ինչ են ասում։ Այո, նաև կա այդ հարցը եւ ոչ միայն մարզերում, բոլոր տեղերում այդ հարցը հնչել է եւ բոլոր տեղերում էլ ինչպես եւ ամբողջ հանրությանը հարցազրույցներով կամ ասուլիսներով պատասխանը տրվել է։ Այսինքն մարդիկ անցալել են այդ պատասխանը, իրենց համար ընդունելի է եղել։ Պատասխաններից հետո, որտեղ գիտեք, պատերազմից հետո կամ դրանից առաջ Արթուր Վանեցյանը ձեր կուսակցությունը սկսել էր քաղաքական process եւ նաեւ process-ի իմաստը այն էր, որ դուք դեմ եք նաեւ նախկին բարքերին, ընդ որում Արթուր Վանեցյանը որպես ԱԱԾ-պետ եղած ժամանակ ամենաակտիվն էր այդ ժամանակահատվածին եւ ամենաակտիվն էր հենց նախկինների նկատմամբ։ Եվ որոշ մարդիկ, որոնք այն ժամանակ ԱԱԾ թիրախում էին որպես կոնկրետ ենթադրյալ հանցագործներ, հիմա ձեր կուսակցության թիրախում են որպես տեխնացուներ։ Տեսեք, մենք եղել ենք եւ մնում ենք դեմ նախկին բարքերի վերադարձին։ Մենք պայքարել ենք եւ պայքարելու ենք, որպեսզի նախկին բարքերը որևէ կերպ չգան չհասնեն մեր օրեր։ Եվ նախկին բարքեր ասելով մենք պետք է նկատի ունենանք, որ այնքան էլ նախկին չեն այն բարքերը, որի մասին մենք բոլորս գիտենք ու խոսում ենք։ Դրանք ներկայում էլ կան եւ հազարապատիկ անգամ շատ ավելի շատ են։ Ես տարբեր առիթներով ասում եմ, որ 1918 թվականից սկսված Հայաստանի Հանրապետության բոլոր իշխանությունների կողմից թույլ դրված բոլոր սխալները, վատ բարքերը, եթե գումարենք իրար, առնվազն 100 անգամ պակաս կլինի, քան միայն այս իշխանության կողմից թույլ տրված վատ սխալ արարքները։ Այս առումով եղել ենք եւ շարունակում ենք մնալ այն կարծիքին, որ նախկին բարքերի վերադարձ չի լինելու, ընդ որում այդ կարծիքին է եւ այդ համոզմանն է նաեւ հանրապետական կուսակցությունը եւ մասնավորապես հանրապետական կուսակցության ղեկավարը, որը արդեն 2 անգամ դրա մասին հայտարարել է, մեկ անգամ իր հարցազրույցում կամ տեսանյութերից մեկում, երկրորդ անգամ հենց հուշագիրը ստորագրելու ժամանակ իր հնչեցրած ելույթում։ Պարոն Բաբայան, ընդհանրապես ասում եմ, որ մարզերում ավելի դժվար իրավիճակ է քաղաքական իմաստով, ես ինքս էլ ապրում եմ մարզում եւ տեսնում եմ, որ մարզի բնակչությունը ավելի հեշտ է մանիպուլացվում այս իշխանությունների կողմից եւ տպավորությունը թե ստերի գերին է։ Դուք ինչ տպավորություն ստացաք մարզային այցելությունների։ Որոշ հատկապես սահմանամերձ մարզերում այո այդ խնդիրը կա, որովհետեւ այս իշխանությանը հաջողվել է մարզերում, հեռավոր մարզերում մարդկանց կտրել իրական տեղեկատվությունից։ Մասնավորապես միայն հանրային հեռուստաընկերություն նայելու միջոցով են իրենք տեղեկություններ ստանում, ինտերնետ առանձնապես չեն օգտագործում եւ այդ ընթացքում երբ խոսում ես, զրուցում ես մարդկանց հետ, տարբեր հանգամանքներ ես ներկայացնում, փաստեր ես վերլուծում, մարդիկ շատ արագ հասկանում են, որ կամ թերի ինֆորմացված են եղել
կամ սխալ պատկերացումները ներարկված եղել իրենց ուղեղներում։ Նրանք շատ արագ հասկանում են ինչ է կատարվում։ Օրինակ ես մի հանդիպում ունեցա մարզային բնակիչներից մեկի հետ, հենց այն հատվածի բնակիչ էր, որը ըստ շրջանառվող լուրերի պետք է հանձնեն Ադրբեջանին, այդ մարդը ընդհանրապես տեղյակ չէր, թե ինչ փաստաթղթեր են քննարկվում, ինչ գաղտնի համագործակցություն է տեղի ունենում այս իշխանության եւ Ադրբեջանի իշխանության մեջ, եւ որոշ հանգամանքներ փաստաթղթավորված, երբ որ ներկայացրեցի իրեն, մարդն ապշել էր ուղղակի։ Այսինքն տեղեկատվության վակուում, որպեսզի մարդիկ չիմանան իրականությունը եւ որի արդյունքում սրանք փորձեն ձայներ ստանալ, ձայներ գործել։ Դուք եղել եք նաեւ Գեղարքունիքում, Տավուշում, ինչպես հասկացա, սրանք այն մարզերն են, որոնք Սյունիքից բացի որտեղ կան հանձնվող տարածքներ ես իշխանությունների տրամաբանությամբ, ես բոլոր մարզերում եղել եմ։ Դուք որպես իրավաբան ինչպես ընկալեցիք Փաշինյանի այդ հայտարարությունները, իշխող թիմի հայտարարությունը, որ մենք ունենք ադրբեջանական տարածքներ մեր տարածքում, ընդհանրապես սահմանադրության տրամաբանության մեջ հնարավոր է տեղավորել իրենց մոտեցումը։ Այս ամբողջ գործընթացի ընթացքում իրավաբանությունն ու սահմանադրությունը պետք է փաթաթել եւ դնել մի կողմ։ Ոչ մի առնչություն չունի ոչ իրավաբանությունը, ոչ էլ սահմանադրությունը։ Սրանք քաղաքական պարտվողական գործողություններ են, որը իրականացնում է այս իշխանությունը, որի մասին դեռևս 6-7 ամիս առաջ էինք զգուշացնում, որ եթե սրանք մնան իշխանության, ապա պարտվող իշխանության սովորական բնորոշ սկզբունքներով տալու են ինչ կուզի թշնամին, որովհետև նրանք պարտված են, իսկ հաղթողը միշտ էլ ճանկում է իր ուզածը։ Եվ մենք հիմա դա տեսնում ենք։ Իրավաբանության տեսանկյունից կարծում եմ իմաստ չունի ընդհանրապես քննարկել, որովհետև դրանք գաղտնի ընդունված միանձնյա որոշումներ են, որոնք որևէ կերպ չեն կարող արտահայտել Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը։ Սկսած նոյեմբերի 9-ի հայտնի կապիտուլյացիայի փաստաթղթից մինչև հունվարի 11-ին, երբ գնաց Մոսկվա, պարզվում է այնտեղ էլ կար մի փաստաթուղթ ստորագրված, որի մասին վերջերս իմացանք Ռուսաստանի Դաշնության հաղորդագրությունից։ Այդ փաստաթղթերը ընդհանրապես չեն արտահայտում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ժողովրդի տեսակետը։ Դրանք մեկ անձի կողմից ընդունված։ Նույնիսկ իր թիմում չի քննարկում այս փաստաթղթերը։ Օրինակ արտաքին գործերի նախարարությունը պարզվում է չգիտի, թե ինչ փաստաթղթեր են քննարկվում, ինչ փաստաթղթեր են ստորագրվում։ Երբևէ որևէ կիսազարգացած անգամ պետությունում չի եղել այսպիսի բան, որ կառավարության ղեկավարի եւ արտաքին գործերի նախարարության տեսակետները տարբերվեն կամ տեղեկությունները չհամապատասխանեն իրար։ Հիմա տեսեք, արտաքին գործերի նախարարությունն ասում է, ես չգիտեմ ինչ փաստաթուղթ է քննարկվում, կապիտուլյանտը ազգային ժողովում ասում է, թե բա ինձ որտեղից են գալիս այդ փաստաթղթերը, արտաքին գործերի նախարարության կողմից։ Շատ լավ, հեռացրու արտաքին գործերի նախարարին։ Նա ստում է, որովհետև եթե նա չգիտի ինչ փաստաթուղթ է, նշանակում է ստում է, հա, կապիտուլյանտի տված տեղեկություն։ Բայց մենք շատ լավ գիտենք Հայաստանի Հանրապետության թիվ 1 ստախոսին։ Շատ լավ գիտենք։ Ստի ներկրողն ով է։ Ստի ներկրողը, ստի ծնողը։ Պարոն Բաբայան, բայց տեսեք, դուք արդարացիորեն մեղադրում եք այս իշխանությունին, բայց հանրությունն արդարացիորեն մեղադրում է ձեզ որպես ընդդիմություն, ասում է, լավ, դուք հիմա ասում եք 5-6 ամիս առաջ մենք զգուշացրել ենք, բայց ձեր գործառույթը զգուշացնելը չէ։ Ձեր գործառույթը քաղաքական գործընթացներ իրականացնելն է, որի արդյունքում դուք նաև որպես ընդդիմություն, որպես քաղաքական էլիտա կկանխարգել եք այդ վտանգները։ Դուք շատ ճիշտ եք, զգուշացնել է, հիմա քաղաքականության իմաստով, այո, մենք քաղաքականության կանոններին համապատասխան արել ենք ամեն բան։ Այն մնացածը, որի ակնկալիքը ունի մեր հանրությունը, դա քաղաքականությունից դուրս է։ Եթե չեմ սխալվում, հենց ձեր հաղորդման ժամանակ ասեցի, որ եթե չլինի այլընտրանք, այո, պետք է գնալ ծայրահեղ միջոցների, բայց ծայրահեղ միջոցները քաղաքական գործիչները չեն գնում ծայրահեղ միջոցների։ Դրա համար անհրաժեշտ է հասարակական աջակցություն, ժողովրդի որոշում։ Դες հասարակությունն էլ ոնց է աջակցում։ Եկան բողոքի ակցիաներին, չգիտեմ, տասնյակ հազարներով լցվեցին փողոցներ, ձեր կոչերին արձագանքեցին, ուրիշ ոնց պետք է արձագանքեն։ Հիշեցնում եմ, որ բոլոր այդ գործողությունները, ես նախկինում էլ ձեզ մոդելի ասել եմ, պետք է լինեն տրամաբանության շրջանակներում, մինչև այն ժամանակը, երբ ընդհանրապես դուրս չի եկել ամեն ինչ տրամաբանությունից։ Այն իմաստով, որ որևէ գործողություն անելուց, ծայրահեղ գործողություն անելուց, պետք է առնվազն համոզված լինենք, որ այլընտրանք չկա։ Հիմա տեսեք, մենք պահանջում ենք այս իշխանության հրաժարական, ժամանակավոր կառավարության ստեղծում եւ այդ ժամանակավոր կառավարությունն էլ պետք է անցկացնել արտահայտ խորհրդարանական ընտրությունները ինչ որ ժամանակ հետո։
Այս մեր օրակարգին ամբողջապես թեև չենք հասել, թեև սպառված էլ չէ, կարող ենք հասնել։ Բայց այնուամենայնիվ քաղաքական գործողությունները ժողովրդի մասնակցությամբ տեղի ունեցող միջոցառումները բերեցին նրան, որ մենք հասանք իշխանության հրաժարականին։ Դե լավ, պարոն Բաբայան, հիմա հերթով գալիս հիմա չէ, մի րոպե, դուք ասում եք հրաժարական ինչ է նշանակում, որ ձեր որակման կապիտուլյանտը պետք է գործիքներ, պետական լծակներ իր ձեռքը չունենար։ Հիմա այս մարդը հրաժարական տվել է օրենքի խախտման բնում է վարչապետի պաշտոնի։ Բայց ձեր բոլոր ներկայացրած հանգամանքները դրանք առողջ տրամաբանության շրջանակներում են։ Դուք մոռացել եք երևի, որ մենք առողջ տրամաբանությունից, բարոյականությունից, ինքնասիրությունից, այդ ամեն ինչից այս իշխանությունը կտրվել է։ Այո, դուք շատ ճիշտ եք դատում, շատ ճիշտ վերլուծություն եք անում, բայց հիշեցնում եմ առողջ տրամաբանության սահմաններում։ Մենք որևէ առողջ տրամաբանությամբ մարդը մարդուն չպետք է սպանի։ Լավ, շատ լավ։ Բայց երբ որ հակառակորդը հարձակվում է քո վրա, օրինակ պետությանը սահմանների վրա, դու սպանում ես։ դա կոչվում է ինքնապաշտպանություն։ Շատ լավ, դու սպանում ես իրեն։ Հիմա այս մարդը որպես թշնամի հարձակվել է մեր պետության վրա, ես չեմ առաջարկում իրեն սպանել, բայց այդ տրամաբանությունից դուրս գալու մասին, հիմա դուք ասում եք քաղաքական process-ներ, այս մարդը քաղաքական process-ներից դուրս հակապետական գործողություններով հարձակվել է մեր սահմանների պետության վրա, ներսից եւ ըստ էության անում են ինչ պետք է անեն ադրբեջանցիները արտաքին ճակատից։ Ձեր վերած օրինակ։ Հիմա սրանով, հիմա չէ մի րոպե, սրանով հիմա ինչ բարոյականության մասին է խոսքը։ Երբ հարձակվում են մեզ վրա զենքով, բայց մենք չունենք զենք, չեն կարող համարժեք հարված հասցնել, ինքնապաշտպանվել։ Մենք չենք կարող ինքնապաշտպանության շրջանակներում սպանենք, որովհետև սպանելու գործիքը չունեինք։ Այս շրջանակներում է պետք է դիտարկել այս ամեն ինչը։ Ինչը Արցախյան առաջին պատերազմում հակառակորդը թշնամին մեր վրա հարձակվել լավ զենքով, մենք չգիտեմ որսորդական հրացանով, լավ հիմա քաղաքական իմաստով այդ որսորդական հրացանն էլ չունեք, որ այս պատերազմի դաշտ, ես պատերազմի դաշտ։ Չէ, պատերազմի դաշտ ինչու եմ գնում, որովհետև դուք ասում եք բարոյականություն, ես ասում լավ, քրիստոնեական սկզբունքներից ելնելով մարդուն սպանել չարժե, բայց այդ մարդ երբ որ քո հայրենիքի վրա է գալիս, մենք տեսանք, որ շատ դեպքերում պատերազմի օրին քահանաները զենքը վերցրած սահմանների պաշտպանության են մասնակցում քննարկում, ապա մեր ներողություն, եթե մենք պատերազմն ենք քննարկում, ապա հիմա Փաշինյանը ադրբեջանցի զինվորականից ինչով է տարբերվում։ Ապա պատերազմի ժամանակ դուք էլ ինձ հետ զենքը վերցրել էինք եւ գնացել էինք պաշտպանելու մեր հայրենիքը, հիշում եք։ Մենք դա արել ենք, բայց մենք շատ լավ գիտենք, տեսել ենք, լսել ենք, թե ինչ էր կատարում ընդհանրապես պատերազմի ժամանակ, որ մենք մեր զենքով արդյոք կարող էինք կանխել, օրինակ Շուշիի հաճախ ասում են գրավելը, ես ասում եմ Շուշիի հանձնելը։ Կարող են կանխել, չէին կարող, որովհետև մեր օրինակ պնդում են, տեսեք, տեսակետներ կան, պնդում են, որ երբ որ Արսեն Բաբայանը ով իր գիտական աշխատանքը, հասարակական, քաղաքական աշխատանքը գործունեություն թողած զենք էր վերցրել, գնացել որպես զինվոր սահման, այդ զենքը պետք է կիրառել Երևանում։ Ես կողմ չեմ այդ պնդման հետ, որովհետև մենք ունեինք հայրենիքի կորստի խնդիր, թշնամին եկել էր ուզում էր մեր երկիրը մեզնից խլել։ Բայց ամենամեծ վտանգը ստեղ է Երևանում կառավարական մեզնից հիմա մի քանի 100 մետր են քով նստած։ Այդ ժամանակ էր որ մենք ընդհանրապես քաղաքականությունը թողեցինք մի կողմ, հայտարարություն արեցինք, որ քաղաքական ներքաղաքական խնդիրները թողնում ենք եւ գնում ենք մեր հայրենիքը պաշտպանելու, որովհետեւ մեզ վրա հարձակվել էր թշնամին։ Այո, հետո պարզվեց, որ այդ թշնամու ներկայացուցիչը կառավարությունում էր նստած։ Այո, պարզվեց դա։ Բայց երբ որ պարզվեց, մենք արդեն կորցրել էինք զգալի մասը մեր հայրենիքի եւ հիմա էլ շարունակում ենք կորցնել։ Եվ նրանք, ովքեր մեզ պետք է զենք տան ճակերտներում, մենք այդ մարդկանց զգուշացրել էինք դեռևս 6-7 ամիս առաջ, որ այսպես շարունակվելու դեպքում կլինի այն ինչ որ տեղի ունենում հիմա։ Լավ, հիմա մի բան ես զգուշացնեմ։ Ներողություն, մենք ակնկալել ենք հասարակական լայն աջակցություն։ Ես օրինակ անձամբ կարծել եմ, որ նոյեմբերի 9-ին կամ նոյեմբերի 11-ին ընդդիմության հանրավակի ժամանակ Երևան քաղաքի փողոցներում դատարկ տեղ չպետք է լինի, բայց այդպես չի եղել։ Դրա համար կան բազմաթիվ պատճառներ։ Հիմա չքննարկենք այդ պատճառները, բայց շատ լավ հիշում եք, որ այդպես չի եղել։ Մի հրապարակ է ընդհանրապես լցվել։ Տեսեք, պարոն Բաբայան, ես ինչ եմ ուզում, որ ընտրություններից հետո գուցե ավելի վատ լինի։ Հիմա տեսեք, մեկ ամիս կա ընտրական process-ին, բայց դուք որպես ընդդիմություն քննարկում եք սցենարներ, օրինակ ինչ անելու, եթե Փաշինյանը ուղղակի բռնի ու նկարի այդ թվերը, կեղծի ընտրությունները, ասենք 50+1 ինքը կամ մի դաշնակցի հետ հավաքեն ու կառավարություն ձևավորեն։
Այսինքն ստացվում է այդ կեղծիքների ռեպրեսիաների միջոցով ինքը հասավ նրան, որ առնվազն փաստաթղթային տեսքով լեգիտիմացնում է այդ ամեն ինչը։ Եվ դուք որպես քաղաքական ուժ ունեք պլան B, սա մեկ, եւ երկրորդը դուք նաեւ հանրավակների ժամանակ նոյեմբերի 9-ից հետո հայտարարում եք, որ ունեք պլան B։ Հիմա եթե այդ պլան B-ն ինչ եղավ, մեկ, երկրորդը եթե այդ պլան B-ն չգործադրեցիք, ես որպես քաղաքացի ինչով վստահ եմ, որ ընտրում եմ պատիվ ունեմ դաշինքը կամ Հայաստան դաշինքը եւ իրենք այդ պլան B-ն ընտրություններից հետո գոնե գործադրեն։ Սկզբից կամ եթե այս իշխանությունը որևէ հրաշքով իրենց համար ճակերտներում հրաշք վերարտադրվի եւ մենք չունենանք այն ճակերտավոր զենքը, որով կարողանանք ոչնչացնենք այս իշխանությունը, խոսքը ժողովրդի մասին է, հա, որ ընդհանուր լայն հասարակության աջակցության մասին է, նկատի ունեմ լայն հասարակության աջակցությունը միշտ եղել է ու կա, նկատի ունեմ կոնկրետ փողոցում գործողություն կատարել։ Եթե չլինի այս ամեն ինչը եւ նա վերարտադրվի, նորից դառնա պետության ղեկավար, ապա պատասխանը պարզ է։ Մենք կկորցնենք ուղղակի ամբողջ պետությունը, ամբողջ մեր հայրենիքը։ Ու վերջ ներողություն, բայց մենք երկուսով չենք միայն դա որոշում։ Այն զենքը, որ նշում եմ, այդ զենքի անհրաժեշտությունը կա։ Բայց ես համոզված եմ, որ չի լինի այդպիսի բան, որովհետև հասարակության մեջ թող լինի 10% առավելագույնը իմ համոզման, որ կարող է ձայն տալ այս իշխանություններին։ Բավական, դուք պատերազմից առաջ եւ ես համոզված ենք, չէ, որ Արցախը հանձնի 3 րոպեից ավել չի մնա իշխանության։ Անկեղծ ասած, ես երբեք այդպես դրանում համոզված չեմ։ Ես օրինակ համոզված եմ։ Դուք կարծում եք, որ պատերազմից հետո լավ, դուք կարծում եք Արցախը հանձնող իշխանությունը կարող էր մնալ։ Միջև էս իրադարձությունը։ Չէ, տրամաբանված, բարոյական իրավիճակները, եթե ամեն ինչ լիներ նորմայի սահմաններում, ապա չէր կարող այդպեսի բան լինել։ Հունիսի 20-ն էլ մարդը կարա ընտրվի։ Դե չեմ կարծում, որ կարա ընտրվի։ Գուցե կեղծի կամ գուցե չէ։ Հաստատ ամեն ինչ կանի, որ կեղծի, բայց չի կարողանա։ Չի կարողանա, որովհետև գոնե մի 20-30-40% պետք է ունենաս հասարակական աջակցություն, որպեսզի կեղծիկը չկարողանան բացահայտեն կամ դիմացը դնել։ Ինչ եղավ պլան B-ն նոյեմբերի 9-ից։ Պլան B-ի մասին ես հենց նոր էի խոսում։ Պլան B-ն կա եւ շարունակվում է ուժի մեջ մնալ։ Հենց նոր պլան B-ից էի խոսում։ Երբ չլինի այլ ընտրանք եւ մենք բոլորս համոզված լինենք, որ չկա այլ ընտրանք, դե դա կարող է լինել իսկապես այս իշխանության կեղծիկով վերարտադրվելու դեպքում։ Այդ ժամանակ պետք է այո գործի դնել պլան B-ն։ Ասել եմ ու շարունակում եմ պնդել։ Եթե հայրենիքը փրկելու համար անհրաժեշտ է խախտել սահմանադրությունը, բոլոր օրենքները, ընդ որում դա խախտում չի։ Եթե հայրենիքը վտանգի տակ է, ապա սահմանադրություն խախտել գոյություն չունի։ Դնում ես մի կողմ սահմանադրությունը եւ անցնում ես հայրենիքի փրկությանը, որովհետեւ շատ ավելի բարձր արժեքների համաձայն հայրենիքի փրկությունը վեր է բոլոր տեսակի իրավական ակտերից։ Այսինքն մենք մի ամիս ժամկետ ունենք, մի ամսից կհասկանանք ընդդիմությունը իրականում ուներ պլան B թե ոչ։ Ես ավելի լավատես եմ։ Ես համոզված եմ, որ մի ամիս հետո մենք կձևավորենք իշխանություն եւ բոլոր ձեր հարցերի պատասխանները կտրվի։ Չէ, բայց ակնհայտ է, չէ՞, Նիկոլ Փաշինյանը գնացել է ընտրությունների ոչ թե իշխանությունը հանձնելու, այլ գնացել է, այսինքն ինքը ամեն բան անելու է եւ այս բանին առնվազն ես այստեղ չեմ խոսում ձեր հանրային աջակցության մասին կամ ձեր հնարավորությունների մասին որպես քաղաքական ուժեր, դաշինքներ, այլ խոսում եմ նրա մասին, որ այս մարդը բարոյական դուք էլ փաստեցիք բոլոր սահմանները հատելով առնվազն միջև այս պահը արել է ամեն բան, որ մնա իշխանության ու միջև առնվազն այս պահը հաջողվել է։ Ակնհայտ է, միջև այս պահը ընդդիմությունը չի հաջողել անել այն, ինչ որ խոսել է հրապարակներից։ Ակնհայտ է, որ այս իշխանությունը չէր կարող չգնալ ընտրությունների։ Ակնհայտ է, որ հասարակական շատ լուրջ պահանջ կար առնվազն գնալ ընտրությունների, առնվազն։ Ինչի եմ ասում գնալ ընտրությունների առնվազն, որովհետև երբ որ գնաց ընտրությունների, այսպես ասած, քննարկումները ծավալվեցին, այո, հասարակության մի զգալի մասի մոտ մի քիչ այսպես հանգստություն տիրեց, որ դե լավ, դե ընտրությունները կգա, կճանապարհենք, հարցը կլուծվի։ Այսինքն նա շանս չուներ ընտրությունների չգնալու։ Ուզեր թե չուզեր պետք է գնար ընտրությունների։ Եվ շատ լավ իմանալով, որ ընտրություններում չի ստանալու անհրաժեշտ այնքան աջակցություն, որ կարողանա ձևավորել կառավարություն եւ մնալ պետության վարչապետ։ Շատ լավ գիտի։ Դա ունենալու համար դիմելու է բոլոր միջոցներին, ամենաստոր միջոցներին անգամ դիմելու է։ Կհաջողվի թե չի հաջողվի, մեր բոլորիցս է կախված։ Ես համոզմունք ունեմ, որ չի հաջողվելու։ Բայց եկեք
չհամաձայնեմ այն մտքի հետ, թե նա գնաց ընտրությունների, որովհետև իշխանություն կարող է նորից վերցնել։ Չի լինել այդպիսի բան։ Չգնար ընտրությունների, չէր կարողանալու որևէ շարժ անել Հայաստանի Հանրապետությունում։ Նկատի ունեմ միջազգային գործընկերների մոտ, որովհետև Հայաստանի Հանրապետության ներսի տարածքում այնպես թե այնպես չի կարողանում շարժ անել, չի կարողանում շարժվել, չի կարողանում մարզերից մարզ գնալ, 5-600 ոստիկանների ու հատուկ ջոկատայինների միջոցով, բայց ընդհանրապես աշխարհի հետ չէր կարող ոչինչ խոսել։ Որևէ մեկը որևէ ներդրում այս երկրում չէր անի։ Չի անի իր իշխանության, էլի չեն անելու, եթե ինքը անկարծ լինի պետության ղեկավար։ Բայց եկեք չխոսենք այդ մասին, որ ինքը որևէ դեպքում ես բացառում եմ, որ ինքը կմնա պետության ղեկավար։ Ես բոլոր դեպքերում դա բացառում եմ։ Կամ պետություն չի լինի։ Այդ դեպքում էլի բացառեցի եւ ինքը չի լինի պետության ղեկավար։ Այսինքն ամեն դեպքում այլևս երբեք Նիկոլ Փաշինյան արարածը Հայաստանի Հանրապետությունում չի լինելու իշխանություն, որովհետև եթե դիտարկենք անգամ այն հնարավորությունը, որ կարող է վերարտադրվել, այդ ժամանակ Հայաստանի Հանրապետություն չի լինելու։ Հասկացա։ Ու հուսանք այդ սցենարը չի լինի։ Ես համոզված եմ, որ չի լինի։ Շնորհակալ եմ, պարոն Բաբայան։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի հայրենի կուսակցության անդամ Արսեն Բաբայանը, ցտեսություն կհանդիպենք։